at home. Ach, she don't know, kiss me, honey, me, honey. I see you not, chick, nazani, nazani. Ach, she don't know, kiss me, honey, me, honey. Ciao Paolo Menk. Ciao Carlo. Հաղորդման այս թողարկումը դիտեք Shunt Digital TV հավելվածի ketchup-ով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով VivaCell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի։